Ես մոտակա ողջունեմ, Գագիկ, Գագիկ, ողջույն! Հրայր, ողջույն! Դուք հեռացել եք ու փրկվել եք, դուք համար եք, որ դուք փրկվել եք, որովհետև եթե դուք ածնեիք վեքինգով, դուք չեք փրկվի! Ոչ արեք ձեր բարեկամներին, ընկերներին, ԽՑԲ-ներին, որպեսզի հետևեն ձեր օրինակին, բարեկամներ. Եվ շարունակելով խոսքս, ուզում եմ ասել, երբ կոչ էի անում ու աջակցություն էի խնդրում, արդյոք ասեմ ելույթս չվերջացա։